Անակնկալը կամ ինքնատիպը նախ հայտնվում է պատկերի հետաքրքիր անսպասելի հորինվածքներում, առարկաների ծաղիկների խմբավորման մեջ, բնանկարներում, ծառերի շարժումների մեջ։ Ու այդ ամենը մատուցվում է նուրբ գունահյուսվածքով, ուր ներթափանցված են երազային քնարականության ու թախծալի կարոտի հույզեր։ Կողքի ծառեր ու խորունկ մի մենություն։ Եվ դժվար թե կարողանանք նկարագրել, թե ինչ ճիգով, ինչ ապրումներով է երբնագրել Մարի Հովելյան Հակոբյանը սաղարթախիտ աստղաթաթախ այս ծառերը։ Իրավամբ ինչ է անրջել նկարչուհին, աներկբայորեն նահոգու խորքերում աղոտք է խոսել վասն մայր բնության ու երկրի, որ հաշտություն ու սեր լինի, որ վարդը բուրի հանցվարդ, թրչունները գեղգեղան ճուղից ճուղ, ու վերստին ցոլա արավոտը, և ինքը նոր երկյուղով ու ջերմությամբ կարողանա մոտենալ նկարակալին։ Իմաստուն բազմանշանակ մի անդոր կա կտավներին, և ցնծություն և հրճվանք, որ առաջին հերթին նկարչուհին է ապրել, փոխանցելով դիտողին մի անուշ դող, մի քաղցր սարսուր, որինչ խոսք կտավներից անդին է։ Ով ներկա եղավ նկարչուհու անհատական և հոբելյանական ցուցահանդեսին, համոզվեց, թե ինչ խորհրդավոր մոգությամբ են դիտողին հրավիրում հորինվածքները։ Շրայլ անբրնազբոս օրեր, վայելքեր ու ժպիտ, շնորհավորանքի տարափներ թակավորում, որ յուրաքանչյուրն էր ուզում փոխանցել Մարի Հովելյան Հակոբյանին։
Եվ որ մարդ ինք իր հետ է, իր հոգու հետ եւ զբաղվում է իր սիրած գործով, այդ պահերին ինքը ազատ է։ Եվ դա շատ թանկ վիճակ է, որի համար մենք բոլորս աշխատում ենք, որ ունենանք այդ պահերը։ Երրորդ անհատական ցուցահանդեսն է մեծ ընդհատումներով, այդպես էլ մեծ ընդհատումներով են ստեղծվել նկարները, բայց իրենք շատ ամբողջական են, թվում են, որ մի շնչով են արված, որտեղ հեղինակը ինքը ամբողջական մարդ է, լիարժեք, իսկ լուսանկարները, որ օգտագործել եմ, շատ երիտասարդ տարիքի լուսանկարներ են, 18 տարեկանի, որովհետև արվեստագետը չի ծերանում, մարդու հոգին չի ծերանում, եւ արվեստը միշտ երիտասարդ է, դրա համար չես պատկերացնում արվեստագետին 80 տարեկանում լինիսում, ես չի զգում, որ հայրս մեծ եւ ծեր մարդ է վերջում, որովհետև նա միշտ մտածում էր, ստեղծագործում էր, ինձ համար ինքը երիտասարդ էր։ Այդքանը, շատ շնորհակալ եմ, որ եկել եք։ Սա երրորդ ցուցահանդեսն է Մարի Հովելյանի։ Ես հիշում եմ առաջին ցուցահանդեսը, եթե չեմ սխալվում, Տիկի Մարի, բացումը կատարեց Գրիգոր Խանջյանը, կատարեց թե չկատարեց, լավ չեմ հիշում, բայց հիշում եմ, որ ասեց, այ տղա, նկատում ուներ Հակոբ Հակոբյանը, այ տղա, Տիկին քեզանից լավ է նկարում, այդպես հիմա ուզում եք տալ լրջորեն ընդունեք, ուզում եք կատակով, բայց ես ինչի համար եմ այդտեղ խոսում, որ ձեզ ասեմ, որ ամենայն դեպս սրանք տարբեր բաներ են նկարչության մեջ, հայ նկարչության մեջ, դրսի նկարչության մեջ, սրանք տարբեր բաներ են, ոչ մի կապ չունեն իրար հետ, ոչ մի կապ, ուրեմն Մարին շատ անմիջական, շատ հետաքրքիր, շատ առանձնահատուկ մի նկարիչ է, եւ ուրախ եմ, որ այսքան մարդ է հավաքվել։ Ուրեմն հայերը այդքան չեն սիրում ինքնուսներին, այլապես հիմա Այվազովսկուց մեծ անուն ունենալ Խոճաբեգյան Վանո կամ Կարապետ Գրիգորյանցը այության մեջ, ոչ աշխարհում։ Այ օրինակ Շվեդիայում կա այսպիսի մեկը, եղել է 72-ի մահացավ, Օլե Օլսոն Հագելանդ, ուրեմն այս նկարիչը չափազանց հետաքրքիր նկարիչ է, ծնվել, մահացել է իր պապի կառուցած գյուղում, պապի կառուցած տանը գյուղում, եւ շվեդները այդ մարդը, այդ նկարչությամբ իրենց հպարտ են զգում։ Մենք Մարին չենք ճանաչում, այսինքն մի քիչ իմ նման մարդիկ, որոնք մի քիչ շփվել են, գիտեն, բայց ո՞վ է ճանաչում Մարի Հովելյան, բայց պիտի որ ճանաչեին, չենք են ճանաչի, որտեղ մեր խառնվածքն այդպես, դա կարևոր չէ, բայց Մարի Հովելյանը շատ հետաքրքիր մեկն է, որ եթե ոչ այսօր, վաղը, եմ շատ ուրախ եմ, որ այդ գիրքը կա, սիրելի Նորա, որ այդ գիրքը պետք է վաղը օգտագործեն հետազոտողները, եւ վաղը զարմացած ակնածանքով մոտենալու են Մարի Հովելյանի նկարներին, որտեղ չափազանց կարևոր է այդպիսի նկարչությունը, եթե մի արվեստ, մի նկարչություն, որի մեջ չկա այդ ժողովրդական ճիղը, այդ ինքնուսների համաստեղությունը, այդ հետաքրքիր չէ, հասկանում եք, սա էլ արվեստի էկոլոգիան է, այն Մարին իսկապես էկոլոգ, բնապահպան նկարիչ է, որտեղ բնական, շատ հետաքրքիր, անկեղծ, որտեղ նրանք չափազանց անկեղծ են, եւ ազատ են չափազանց, շատ ավելի ազատ։ Ենքան լավի ուզում ինձ, որ այսպիսի շրջապատով ես երջանկացած եմ, հարի եկացեք, հույսով եմ, որ մի լումա ես էլ ձեր կյանքի մեջ մի գեղեցիկ ուրախության բահ կնվիրեմ, դա ինձ համար մխիթարություն կլինի իմ ապրած կյանքի համար։ Ես երջանիկ մարդ եմ, որ Հակոբի նման անձնավորության գող կողքի ապրել եմ շատ երկար տարիներ, ուրախ եմ, որ հայրենիքիս մեջ եմ,
Ուրախ եմ, որ հայրենակիցներիս հետ եմ, ուրախ եմ, որ ինձ ընդառաջում են ինչպես միությունը և բոլոր մարդիկ։ Ուղղակի ինչ ասեմ, այս բահը ես ավելի չեմ քրող, չեմ պանաստեղծ, չեմ կարող ավելի ասել, շատ ուրախ եմ, շնորհակալ եմ բոլորիցը, բոլորիդ առողջություն, երջանկություն և երկար կյանք կմաղթեմ, միայն թե գեղեցիկ կյանքով ապրենք։ Բակեր, տներ, սիրելի անկյուններ, ծովափեր, հուշեր, որ ապրել է նկարչուհին աշխարհի տարբեր կողմերում, և ծաղիկներ, տարաշխարհիկ, զարմանք ու հիացմունք պարգևող Մարի Հովելյանական գեղեցիկ ու ճաշակավոր ձևերով, մեղմ ու շոյող երդնագրերով։ Մարի Հակոբյան Հովելյանի սակավախոս, բայց զգացմունքային ստեղծագործությունը Հայաստանի կերպարին նոր շտրիխներ ավելացրեց, ինչպես նաև հաստատեց իր հրաշալի տանհամբավը, որտեղ երկար տարիներ, առանց որևէ աղմուկի և հայրենասիրական ճիչերի, մեծ արվեստ է արարվում։ Իր անդրադարձերից մեկում ընդգծել է արվեստաբան Կարեն Միքայելյանը։ Հակոբ Հակոբյանը իրա համար աստղ էր, իսկականից, տիեզերական ուժ ունեցող։ Եվ աստղի կողքին ապրողը պետք է, որ այսպիսի… Եթե նա զգայուն է։ Եվ Հակոբ Հակոբյանի աստղ… Բախտվեր է, իհարկե անշուշտ, բայց ավելացրեց իր կանացի մեղմությունը, ընտանեկան կենցաղի ջերմությունը, այդ կարևորը։ Հակոբ Հակոբյանի ազդեցությունը, գիտեք որն է, միայն ժանրի մեջ Հակոբ Հակոբյանի ստեղծագործությունները ավելի տիեզերական կապ ունեն, իսկ նա… Երկրային է։ Այո, երկրային է և ընտանեկան։ Այս սա է գրավում մասան, որ ուզում է ջերմ… Եվ այնքան կանացի է, ծաղիկներ, բնություն, ծար… Հակոբյանն էլ է նկարում այդ բոլորը, բայց նրա մոտ այդ կապը միշտ կար տիեզերական, իսկ էստեղ այդ կապից նա ազատվել է և շնչում է ենոթով, որով շնչում էր Հակոբը գալով տուն։ Տունը օջախ է, ջերմություն է, կանացիություն է, այդ այա։ Հ
1915 թվականը ճաշակած ընտանիքի դուստրը չէր կարող չտրտմել Մուսա Լերան դիմաց։ Նա պետք է վերապրեր հոգեհանգստի արարողությունը դերձորում, լիներ հայաշատ Հալեբի մերձակայքում, Կիլիկիայում, որ հետո վրցներ պատրանքի անսանց հորձանքից առանց չափազանցության հորդացող պատկերները։ Հրաշք ժամը անցուցի ներկա գտնվելով սիրելի նկարչուհին ցուցահանդեսին։ Կյանքի մեր թող ու բոհի մեջ նման պահերը սկսած են հետս հետե պակասիլ։ Շնորհակալություն այս առիթին, հայրենի բնության այս հրաշալի իմաստավորման և ինձի նվիրած ապրումներուն համար։ Գրում է Հակոբ Ավետիքյանը։ Ես սկսել եմ 40 տարեկանից նկարել, երբ որ արդեն չի աշխատում, կնայի դիտմաս մեջը։ Եվ մի քանի տարի նկարել եմ, հետո 10 տարի չեմ նկարել, հետո մի քանի տարի նկարել եմ, էլի 10 տարի չեմ նկարել, որովհետև… Ընդհատումներով։ Այո, որովհետև դու գիտես, որ Հակոբին մոտ ինչքան մարդեր կա։ Այո, դուք անգամ զբաղված պետք է լինեիք։ Բասեղանները, բահիրասիրությունները, իհարկե, իհարկե, ամբողջ օրը։ Մեկ էլ հերախոսը զանգում էր, ասում էր, այո, այո, տանն եմ հերախոսը։ Տանն ենք, համեցեք, համեցեք։ Եկեք, եկեք, հիմա եկեք, Հակոբ ջան, հիմա գնացին։ Տանիկը շատ սիրում էր ընկերական շրջապատը։ Գիտես ինչ տեսակ մարդեր, ես ուղղակի բարի երջանիկ եմ եղել, որ 64 տարի մենք իրար հետ ապրում ենք։ Հրաշք, հրաշք, այո, չհաշված են առաջի մեկ տարին, որ ճանաչեցինք իրար։ Իդ տեսակ մարդու կողքին ապրելը իսկապես բախտավորություն է, որտեղ ինքը… Դարի մարդկանցից մեկ մեր ինքը։ Բացարիք մարդու։ Դարի, դար։ Այո։ Բայց այսօր չի ժամանակի, այո։ Այս սերնդապողությունը դաժամպան է, բայց կկա օրը, երիտասարդությունն էլ կճանաչի իրան և կսկսենք նախատել։ Հիմա այս ինքը գնահատված, գնահատված նկարիչ է։ Այո, բայց այդ սերունդը չկա։ Սերունդը դե այդպես է լինում։ Այդ սերունդից ես եմ մնացել։ Շուտով 50 եմ և նայում եմ շուրջս, 58 մարդ չեմ տեսնում։ Իմ մեր բոլոր շրջապատը, ընկերները բոլորը գնացին, տխուր է շատ։ Ես նստում եմ տանը, մենակ, այդպես իմ ընկերներն էլ չկան։ Այն ընկերներն ես հիշում եմ, դուք ինչ ընկերություն էիք անում Պերճուհու միջոցով, գիտեի ամեն առավոտվա ձեր սուրճ խմելու այդ սովորույթը։ Մինչև քեզ է հասել։ Այո։ Եվ հասում ես, երբ եմ նկարել ես, քան ժամանակի ընթացքին հավաքվել է։ Հետո մի շրջան էլ ես սկսա իրենը թուրս եմ նալ և ես գրաֆիկական գործերը 2000 թվականից մինչև 2004 թվականը, 4 տարվա ընթացքին եմ արել։ Այս ամենը։ 10 օր, Կարնանն ենք գնացել 10 օր աշնանը։ Աշնանը։ Հետո տեսողությունս կորցրեցի։ Բայց բնավ, այսպես նայում եմ, նման տպավորություն չեմ ստանում։ Նույն պայծառ Անուշիկ ժպիտն է ձեր դեմքին։ Եվ նույն թեթևությամբ քայլում եք, որովհետև հոգիս բան է, պայծառ է և թեթև է։ Մարդու հոգին է ապրեցնում։ Ես միշտ ասում եմ, ես շնորհակալ եմ իմ ծնողներից, որ ինձ այսպես են տվել, որտեղ մանկությունից ես ոչ ունեցել եմ նախանձ, խանդ, ոչ ունեցել եմ չար։ Միշտ այս ժպիտը ձեր դեմ։ Ոչ ունեցել եմ չար կամեսողություն։ Այո։
Հատուկ չէ ձեզ, ձեր ընտանիքը։ Եվ ես ինձ նույնիսկ ընկերուներիս հետ վիճում էինք, իրանք բան էին, գրդի էինք ասում, քեն էին բահում, ես մոռանում էի, գնում էի էլի խոսքը, որտե՞ղ չէի կարող առանց իրանց ապրել։ Ես սիրում եմ մենակությունից, վախենում եմ, չեմ սիրում, սիրում եմ շրջապատ ընկերություն։ Եվ ես ինձ համար նկարել եմ, այստեղ նկարներ կան, որ… Բայց դուք ունեք ես գործերի մեջ ամենասիրելի գործեր, թե… Ինձ համար փորորն էլ, գիտես բահեր են, որ… Ձեր կյանքի պատառիկներն են։ Հա, այո, բահեր են, որ ես բայելել եմ, բայելել եք, այո, լավ եմ զգացել ինձ, եւ թրել եմ թուղթի վրա, եւ շատ արագ եմ նկարում, արագ եք նկարում, մի օրում նկարում եմ, 5 ժամում նկարում եմ, այո, ավարտուն նկարի դառնում, ավարտուն, այո, հագոբ ասում էր, դուրս էր գալիս, ասում էր, նորային նորական շշպում եմ ես, ասաց չկա, ինքը գիտե երբ պետք է վրցին արթնի, վարդը, ասա, նորան շշտում է բանը մեջ, երբ ասում ես, որ նկարս վերջացավ, այնտեղ որ հրաշալի կլիներ Հակոբ Հակոբյանը այստեղ լիներ եւ նայեր, ինքը դեսել ես նկարը, այո, ամեն նա գիտե, դե այսինքն երկու ցուցահանդեսներին մասնակցած կլինի, չէ՞, այո, ես 20 տարի է չեմ արել ցուցահանդես, այո, վերջին անգամ 4 տվին արեցի գրաֆիկական գործերով, 4 տվիներ, հետո դեսողությունս կնաց եւ վերջացավ։ Ընդհատումներն այդպես էլ իզորու չեղան կասեցնելու, նկարելու ջիղը, նրա անհավակնոտ հավատարմությունը արվեստական սեփական ներաշխարին, իսկ սկիզբը 1968-ին եղավ։ Հակոբ Հակոբյանն է պատմում, թե ինչպես մի օր Մարի Հովելյանը պարզապես ցանկացավ ձեռքն առնել վրցինը։ Ուզում եմ նկարել, ասաց ու վարպետի քաջալերանքով մոտեցավ նկարակալին։ Անսպասելի չէր Մարիի այս փափագը, մանավանդ որ նա կերպարվեստի գաղտնիքներն արդեն յուրացրել էր եգիպտահայ Աշոտ Զորյանի արվեստանոցում, ավելին ապրել էր Փարիզում եւ շրջագայել հռչակավոր ցուցահանդեսներում, թանգարաններում, եւ ուրեմն 2 ժամ անց Մարի Հովելյանը Հակոբ Հակոբյանին ցուցադրում է կատարյալ մի աշխատանք փշեր խորագրով, ահա այն։ Այնուհետ նրա գործերից ցուցադրվում են ժամանակակից արվեստի թանգարանում։ Ապշեցուցիչ է Մարիի վարպետությունը, իբրև գծանկարիչ և գրաֆիկ։ Տարածության սքանչելի զգացողություն, կոմպոզիցիայի մեծ կարողություն, մյութի կատարյալ զգացողություն և տիրապետում։ Մի խոսքով մարդը բնատուր նկարիչ է, այն ինչ որ անում է, կարելի չէ ուրիշեն սորվիլ, կամ ունես, զգում ես, կամ էլ չունես, սորված բանը միշտ մեռած է, բնական ներսից եկածը, որ նկարվում է, գեղեցիկ է և գրավիչ, Մարին կտավին մոտենում է մաքուր սրտով և միտքով, և խնդրեմ, ահավասիկ արդյունքը, պիտի ասեի նախանձելի արդյունք։ Այս ոգով է վերլուծում տիկին Մարիի աշխատանքները ժողովրդական նկարիչ Հակոբ Հակոբյանը։ Thank you.
Շարունակությունը անհատական ցուցահանդեսներն էին ազգային պատկերասրահում, Էջմիածնում և Գյումրիում, ու ինչ խոսք չուշացավ լայնորեն ճանաչում։ Այս ամենից հետո անհնարին է չխոսել տիկին Մարիի մեկ այլ կարողության, նորաձևության աշխարհ նրա ճաշակավոր մխրճումների մասին։ Եմ բացի դրանից, նա չէ որ դերձակ էր, բայց մոդելավորով, նա ուներ էր շնորհքը, ոճաբան նաև, եւ ոճաբան եւ զգայուն։ Վկայությունը պես-պես զգեստներն են, որ հորինում, կարում, պատկերագրում էր Մարի Հովելյանը։ Կրողը վստահաբար գիտեր, որ իր նորաձև հագուստը չի զիջում Փարիզյան լավագույն սալոնների նմուշներին, որովհետև տիկին Մարին է հեղինակը։ Այո, Մարի Հովելյանը հեղինակ է, հեղինակն է իր ապրած կյանքի, իր անցած ճանապարհի, իր խրովքների ու պորտկումների, տերն է երկրային ու այո, տարաշխարհիկ այս գեղեցկության, որ բաժանեց բոլորիս ու յուրաքանչյուրիս, հանց նշխար, որ հունցում են գույնով, գծով ու սրտի աղոտքով։